Բարև ձեզ, հարգելի հայեր, հարգելի արցախցիներ, ցավում եմ շատ Արցախում տիրող իրավիճակի վերաբերյալ, շատ ցավալի է, շատ սրտամոտ եմ ընդունում այդ իրավիճակը, որ Արցախը շրջապակված է հիմա ադրբեջանցիների կողմից. Ես Տիգրան Ավակյանն եմ, նախկին Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարար, միշտ եղել եմ Արցախի հետ, միշտ մտածել եմ այդ հին հայկական հերոսների գավառի մասին. Ցավոք Արցախը գտնվում է դավաճանների ղեկավարության տակ. Արցախի առաքելությունները, Վիտալիկ Բալասանյանները, որոնք դավաճանեցին հայ ազգը, դավաճանեցին Արցախի ժողովուրդը, լինելով ծառա ավելի մեծ դավաճաններին, Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին, բերել են Արցախը այդ կատաստրոֆիկ իրավիճակի նախաշեմին. Ես ուզում եմ ախտեմ արցախցիներին ուշ, հիշել Նիկոլ Դումանին և նմանվել Նիկոլ Դումանին, Արցախի հերոսին, ոչ թե այդպիսի տականքներին, որոնք առաջինը պարտության հասցրեցին Արցախի բանակը, դավաճանաբար կատարելով ռուսների նախագծերը, երկրորդը շարունակում են դավաճանել լինելով Ռսի ծառա. Շատ ցավալի է, որ այդպիսի հայ կոչվածներին ծնեց Արցախի հողը. Արցախի հողը միշտ ծնում էր հերոսներին. Հասան Ջալալյանին, Նիկոլ Դումանին, Արթուր Մկրտչյանին, բազմատիվ հերոսներին, հարյուրավոր հերոսներին հայ պատմության ամբողջ ընթացքի ժամանակ. Կարևորը չպարտվել հոգու մեջ. Եթե ժողովուրդը չի պարտվում, ինքը միշտ հաղթելու է. Միացեք իրար. Հասցրեք միջազգային հանրությանը այն միտքը, որ հիմիկվա վիճակում Արցախում պիտի գտնվեն ոչ թե ռուս ահաբեկիչներ, որոնք կազմակերպեցին 2020 թվականի պատերազմը, Արցախյան բանակի պարտությունը, որոնց ձեր է տալի, որ Արցախը ղեկավարում են դավաճան կեղտոտ անձնավորությունները. Ցավալի է, բայց Արթուր Մկրտչյանից հետո միայն այդպիսի անձնավորություններ են ղեկավարել Արցախը. Իրանք էլ սպանել են Արթուր Մկրտչյանին, ազգային հերոսին. Դիմեք, բացատրեք միջազգային հայրության, գոյություն ունի ինտերնետ, գրեք նամակներ, աշխատեք այն արցախցիներ, որոնք գտնվում են Ամերիկայում և Եվրոպայում, հասցրեք իրական իրավիճակը, ինչ է կատարում Արցախում. Եթե այդպիսի դավաճան քաղաքականությունը շարունակվի, Արցախում ոչ մի հայ չի մնա, և ադրբեջանցիները կգրավեն այդ մնացած 3170 կարակուսի կիլոմետր կամ արդեն ավելի քիչ, ինչ-որ մնացել է մեծ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից, Արցախի Հանրապետությունից. Կարևորը մի հուսատապեք, ուզում եմ ձեզ ասեմ. Արցախցու հոգին հզոր է, ու այդ ուժը Արցախցու մեջ կա. Ամեն ինչ լավ է լինելու, կարևորը հավատացեք ձեր ուժի մեջ, իմացեք, որ աշխարհի բոլոր հայությունը այն մարդիկ, ովքեր հայ են իրենց համարում, ոչ թե կոչվում, միշտ պատրաստ են պաշտպանել Արցախը և գալու են Արցախը պաշտպանելու. Հայ են մարդը չի, որը խորոված կսարքի և քրդական ու արաբական երկեր կլսի և մուհամներ. Հայ են մարդը, ով կգա ու զենքով կպաշտպանի հայկական հողը.
Դուք հերոս նախորդների և հերոսների ազգ եք, ազգ դրա համար ամեն մի հայկական նահանգը մի ազգ էր, որից բաղկացած էր ընդհանուր հայկական ազգ. Ես ուզում եմ ձեզ հավաստիացնեմ, որ հայերի պայքարը ամբողջ աշխարհում աշխարհի հայության համար չի ընդդատվի։ Պինդ եղեք։